Դեմքեր, դեմքեր ու կյանքի միայն իրական պատմություններ յուրաքանչյուր աշխատանքային երեկո ATV-ի եթերում։ Բարև ձեզ, դուք միացել եք հայկական հեռուստատեսության Թիվ 1 Talk Show-ին։ Ձեզ հետ կիսաված լուսամուտներն են։ 2011 թվականի հոկտեմբեր ամսին ոստիկանության Էրեբունի բաժանմունքում ահազանգ է ստացվում։ Դեպքի մանրամասները պարզ են դառնում ընդամենը րոպեներ անց։ Տղաս գնում է երեխաներին տեսնելու, ուտեղ տեսնում է, որ Անահիտն է պարկած, այս տղան էլի մերկ պարկած, նույն իր երկու երեխեն այդ նույն կրավաթի վրա պարկած ոտների մոտ։ Այդ րոպեին հետ-հետ եկա, ասում է, ձերս որ զաժգալքեն վարեցի, դանակը տեսա, վերցրեցի ու խփել եմ ասում, զգացի, որ խրխրոց եկավ, արուն եղավ։ Այսօր Արթուր Խաչատրյանը գտնվում է Կալանավայրում, իսկ դատական գործը դեռևս քննվում է։ Ով դարձավ ի վերջո այս ընտանիքի փլուզման պատճառը, ինչ է իրականում դրդեց նրան մարդասպանության փորձի և դեռ որքան է օրենքի առաջ պատասխան տալու Արթուր Խաչատրյանը։ Ռոմանտիկ թրիլլեր, պատմության բոլոր բացահայտումները կիսաբաց լուսամուտներից ներս։ Դե ինչ սկսենք հասկանալը, եթե իհարկե դա մեզ մոտ կսկսվի, դիմավորում ենք պարոն Վաճագանին և Տիկին Անգինին։ Բարև ձեզ, շնորհակալ եմ կիսաբաց լուսամուտներին դիմելու համար, սկսենք թերևս սկզբից, հա, ինչ կերպ էր այդ օրը, որ օրն է տեղի ունեցել դեպքը։ Դեպքը եղել է հոկտեմբեր ամսին, 2011-ի հոկտեմբեր, 11 թվականի հոկտեմբեր ամսին, տղաս աշխատում էր Մոյկայում, այսինքն մեքենա է լվանում, դե միշտ ուշ ժամի վերջացնում է գործը, աշխատում էր այդ Էրեբունու շրջանում, իսկ մենք ապրում ենք Հույսի ավանում, որ ուշ ժամի այդ օրը վերջացել է, չի կարողացել գատուն, որտեղ որ գարտուն, հետո էթար էլի արդեն բան կներ, ունտեղ մնացել է, ասել է մնամ, մինչև առավոտ մեկ է շուտ չի էթամ գամ, թե հիմա ինչից ելնելով ոնց մտացել է էթամ, թե գուս ուշ ժամի երեխեքիս տենամ, մոտիկ անդեղից էլի, տենամ, գոնե քնածել ըննեմ, բայց գոնե կտեսնեմ, քանի որ ցերեկները նա որ գնացել եկել է, միշտ ընդեղ վեճեր են ստեղծել, սպառնալով, որ քեզի բռնել ենք տալու, մի արի գնա, այդ պայմաններով գոնե ասել է, այդամ քշերով քնածել տենամ, էլի մի բան է։ Ու հելը գնացել է, գիշերը ուշ ժամի, այսինքն հիմա մեկն է եղել, երկուսն է եղել, ես չգիտեմ հետի հաստատ, գնում է իրա պատմելով, այսինքն որ հետո ես հանդիպեցի ու համաձայնվեց հանձնվելու, գնացինք հանձնեցինք, այդ ընթացքում ինքը պատմեց, գնում է մտնում է դուռը բաց ալնում, ցուն, մութ ալինում, ուրեմն երեխայի փոքր մարճակալին ձերքա տալի, տենում է մարդ երեխա չկա մեջը, ու մտածելով, որ ուրեմն իրա նախկին կինը, Անահիտը, երևի ինքը չի տեղ, այլ երևի քուրն է ինչ-որ մեկի հետ, տեղ, թողնում դուրս է գալի, հետո ասում է, ոնց որ ինձ դուրս գալուց հետո, ինչ-որ մեկը ինձ ասեր մի հատ նորից ներս մտի, ու շուրա գալի նորից ներս ասում։ Քույրը ում քույրը նկատի ունեք։ Անահիտի քույրը։ Ահա, Անահիտի քույրը, որը դուք ինչպես ասում եք, այդքան էլ լավ բարքի աղջիկ չի, հա։ Դե բարքի աղջիկը նայա, որ իրեք երեխա ունեցել է ամեն մեկը առանձին հայրերից, ու տարօրինակ չի, որ ինչ-որ մեկի հետ կարող է պարկած լինի, մի երեխեն մանկատունում է, թե տոլի ինչ ա եղել, չկա, երկու երեխան է։ Լավ, ձեր որդին մտնում է ու ինչ է տեսնում։ Զաժիկացելը վառելուց հետո մոտիկանում է, տեսնում է, որ Անահիտն է մերկ վիճակում, թե կիսամերկ, կինը, այդ տղան, որ այդտեղ դանակով հարվածել է այդ տղային, այդ տղան է էլի կիսամերկ վիճակում, երկու իր երեխաներն էլ անչափահաս նույն կրավաթի վրա ոտների տակ։ Այ քեզ մա։ Ու այդ րոպեին ասում է, չհասկացա իմ հետ ինչ կատարվեց, զաժիկացել որ ձեռս էր, նայեցի սեղանի վրա դանակ տեսա, վեկալել եմ ու խփել եմ, էլ չգիտեմ
ումնա կպե, ոնց ա կպե, մենակ ասում ա, որ զգացի խրխրոց եկավ ու արունը ծպնեց, ես թողեցի փախա։ Ատենց այն։ Ով է եղել այդ տղամարդուն, որ հարվածել է։ Դա անհայտի սիրեկան է։ Տղան, այսինքն, հա, տղան այսինքն եղել ա հենց երկրորդ օրը, որ տարել են հիվանդանոց, միլիցիային կանչե, տելևիզորով ցույց տվեցին։ Անահիտը ասում էր, որ հենց տելևիզորը, որ մեր բարեկամն է, եկել է մեր տունը ռեմոնտ անի։ Բայց հետո տղային են խոսացնում։ Տղան ասում է, ընդամենը 10 օրվա ծանոթներ ենք ծանոթացել ենք ադնակլասնիկում։ Բայց իրականում վերանորոգումով զբաղվող անձնավոր։ Չգիտեմ, ես չեմ իմանում։ Տիկին Անգին, գլխով եք անում, ինչ ունեք ասելու։ Ոչ, դե ինքը ճիշտ է, դե տարբեր տեսակի ինքը պատճառաբանումներ բռնեց, մեկ ասեց հարազատը, սա եղբայրս է, մամայիս էինք սպասում նստած, ես իր այդ բացարձակ ոչ մի կապ չունեմ, ներկայացրեցին որպես բարեկամ այդ տղային, որ մի քանի տեսակի փոխեցին, հետո ցույց տվեցին այդ տղային հիվանդանոցում, իրեն խոսացնում էին, ինքը ասեց, որ ադնակլասնիկով եմ ծանոթացել, 10 օրվա ծանոթներ ենք, ուղղակի գնացի իրանց տուն, ցանկություն հայտնեցի, որ մնամ, իրանք էլ բացառություն չարեցին։ Ռեմոնտ է անում։ Հասկանում, դուք ասում եք, ասեցին, հեռուստացույցով ցույց տվեցին։ Ձեր ընտանիքում միշտ է եղել, որ ցանկացած հարթ թե հեռուստացույցով ցույց են տալիս, դուք չեք խփելու չէ՞։ Դե մեր տանը չեն մնացել իրանք։ Աղջիկն եղել է իր մոր տունը։ Դուք ձեր հարսին հանդիպել եք դեպքից հետո։ Չէ, միայն դատարանում։ Դատարանում։ Այսօր ձեր որդին կալանավորված է։ Այո։ Դատավարությունը եղել է։ Եղել է, հետաձգվել է մինչև մարտի 22-ը առայժմ։ Հարցը նրանում է, որ գիտեք ոնց, այդ աղջիկը 2003 թվականին մեր տուն տղայիս հետ եկան որպես ամուսնանալու համար։ Եկան, ամուսնացան, ես էլ, այսինքն, քանի որ աղջկա ու տղայիս մեջ տարբերությունը տարիքային մի քիչ շատ էր, մոտ 10-11 տարի։ Ճիշտն ասած, ես չբարձրաձայնեցի, չխոսացի, բայց ես չէի ուզում։ Հասկանում եք, որտեվ տարբերությունը մեծ էր։ Բայց դե մտածեցի, որ իրանք ուզում են, թող ապրեն, սկի չխոսացի։ Ուզում ենը որն է, փախցրել է, չէ՞ ձեր հարցին։ Այո, ինքը իրա ոտով է եկել, փախցնել որն է։ Հիմա մերը մի ժամ թե երկու ժամ չի անցե, աղջկա մերը եկել է մեր տուն։ Իրար այդ պայմանավորվել էին եկել էին հացուկոց, որ արի հետ եմ տանում քեզ, աղջիկը չգնաց, չուզեցավ գնալ։ Լավ, ինչ հարս է եղել ձեր աղջիկը, ինչ տեսակ է եղել այդ։ Է, գիտեք ոնց, հենց սկզբի օրը ես իրան նստի միջև մոր գալը, ասեցի, աղջիկ ջան, ես սոցիալապես անապահով ապրող մարդ եմ, ունեմ բազմազավակ ընտանիք ա մերը, օրա լինում, որ կարող է այդ օրը հացել չլնի տունը, դու կարաս դիմանաս այդքան բաների, բա հա, ես ամեն ինչ էլ կդիմանամ, թե ասի, որ կդիմանաս ապրի։ Այդտենց մերն էլ եկավ չգնաց ու սկսեցին ապրել, վրաս ես տարա զաքսավորեցի, այսինքն 17-ը սպասեցինք, մեզ ասեցին սպասեք 17-ը լրանա, հենց 17-ը լրացավ, զաքսավորեցի շուտ, որ օրինական լինի ամեն ինչը։ Այդտեղ 2004 թվականին առաջի թորնիկս, թորնուիս աղջիկեր ծնվեց, ու ապրում էին, հետո քանի որ այդ նույն տարածքում բոլորս ապրում էինք, 2003 թվականին Հույսի ավանից մեզ տուն տվեցին, որպես բազմազավակ ընտանիք։ Լավ, որպես ընտանիք, հա, ձեր որդին, Արտուրը, այդ կնոջ հետ, ինչ տեսակ ընտանիք են եղել, ապրել են առանձին, բայց այնու ամենայնիվ դուք ծնող եք, դուք չգիտեք։ Չէ, մեզ հետ էին շատ լավ էր, ամեն ինչը շատ լավ։ Մենք, որ ապրել ենք, լավ է եղել, ընդեղ, տեղում։ Հետո, ընդեղից, որ հանեցին, այդ տարածքից, որ իրանց հանեցին, գնացին Սիլաչի, որտեղ որ քույրս ու մերս հայաթի մեջ։ Այսինքն, ուզում եմ հասկանալ ձեր հարսի վարքի մեջ տարօրինակություն եղել է։ Սկզբից ոչ մի բան ես չեմ տեսել, ես նրա մեջ մենակ տեսել եմ ինչ, ինքը որ հիվանդ, ինքը հիվանդ է, բասկուլիտ հիվանդությունով, արյան հիվանդություն ա դա, հիվանդանոց պարկավ, առաջի անգամ ես այդտեղ լսեցի, որ հլը բաժանված չէին այն ժամանակ, որ այդ հիվանդանոցի տղաներից, հիվանդ ապրողներից, վերցնում տանում են իրանց տուն քրոջ հետ միասին։ Տղաս այդ րոպեին գնում է ընդեղ, տեսնում է դրանց հետ նստած լոտո են հաղում։ Իհե։ Հա։ Ջղայնանում է, որ
սրանք ով են բերել ես տունդ, որպես ինչ, դե մեր հիվանդներից են, եկել են, ու ճղայնացած հա, նեղվում հա, թողում գալիսա տուն, Սիլաչի, թողում գալիսա տուն, իրա ճղայնությունից, ապսեմ, ապսեմ, խպում, ջարդում հա, որ խի ատենց բան եղել, էլի խի, հելո ինքը այդ վերջերում ես նկատեցի, որ ինքը ուզենար կարար, այսինքն Արթուր աշխատանքի, հա, երեխեքին վերցնի գնա մոր տուն, ու տեղյակ չպայի ամուսնուն, ու շարունակական, կամ այդ հիմա Շամշադին, իրանց գյուղ, անտար, հա, իրանց գյուղ, այդ դեպքերում անտար են գնում, էլի Վաղտալինում չի տեղյակ պահում, նա անենց արեց մերը, նրա, այսինքն ես այդ հարսը եկավ մեր տուն, բայց ես չէի իմանում սկզբից, որ մորնել եմ հետը բերել հարս։ Ահա։ Առավոտի ծիրիգուն իրանց տունը, այդ վարձով տունը։ Ու մոր աղբերը, Դավիթ անունը Շամշադինում է, թե Արթուրին, թե ինձ, ասելա, որ աշխատեք մոր ոտը չթողակ մտնի ստեղ, որովհետև նա ոնց որ են երկու աղջկեքին արեց, ինձ էլ սրան անելու, բաժանելա տալու։ Լավ, դու կտիկին անգին ինչ էիք տեսնում, կապչունի չէ, որ դուք Արթուրի բիոլոգիական մայրը չեք, այսինքն պան Վաճագանի երկրորդ կինն եք, ձեր տուն է հարսեկել ինքը։ Ես փոքրուց 9 տարեկան էր Արթուրը, որ ես պահել եմ։ Ահա, ինչ տեսակ էր Անահիտը։ Անահիտը մեզ հետ ապրելու տարիներում ինքը ես ոչ մի վատ բան չեմ նկատել իրանից, շատ լավ էր, երբ որ գնացին վարձով ապրելու, այն վաղ դե մեր այդքան մեր տուն չէր կարա գնար գար, իրա նպատակը ինչ որ ինքը իրականացնել, մտածել էր, որ պետք է իրականացներ, չէր կարա մեր ներկայության բաներ, երբ որ արդեն տեղափոխվեցին իրան, գնացին վարձով ապրելու, քանի որ ես ունեմ 8 երեխա, դե 12-ն էին, մահացել են, հիմա մնացածը 8 երեխա են, դե 3 էլ իրանցը 11 երեխա էին, տեղ 12, տեղ չլինելու պատճառով, որ տեղը չէր հերիքում, 3 սենյակ էր մերը, իրանք տեղափոխվեցին, գնացին վարձով ապրելու, ընդեղ արդեն մոր նպատակը իրագործվեց, այսինքն որ ինքը կարա ամեն րոպե իր աղջկա կողքին լինի, ու ինչ ուզենա անի ընդեղ։ Լավ, ինչպիսին էր երկու տեքոր կանանց հարաբերությունները մենք փորձենք հասկանալ, Նունեն այս ընտանիքի երկրորդ հարցն էլ է այստեղ, դիմավորենք։ Ողջույն Նունե, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, Անահիտ իրականում ձեր տանը հենց այնպիսին էր, ինչպիսին որ նկարագրում էին, գուցե, չգիտեմ, ձեր հայրիկի մայրիկի, սկեսուր, սկեսրայր, դա վրիպել է, բայց ձեր աչքից ոչ։ Չէ, Անահիտը որ սկզբից հարսա եկել, իմ աչքին նորմալ է ինքը երևացել, չհաշված մնացած թերությունները Անահիտի, ինքը ամուսնու հետ կարելի ասել ինքը չսիրելով ամուսնացել Անահիտը, որովհետև ես իրանից առաջ եմ ամուսնացել ու սերը զգացել եմ ինչ բանա, եթե մի կին իր ամուսնուն սիրելով ամուսնանում, պետք է չխափի, ամենաառաջին ընտանիքում դա է ինձ թվում է կարևորը, եթե մի կին իր կնոջ ամուսնուն կարողանա խափել, դա ընտանիք չի կարա համարվի։ Ես Անահիտի կողմից անբարոյականության ասվածը չեմ նկատել այդպես բան, բայց նկատել եմ անախորժությունները իրանց ընտանիքում, Անահիտի ստելու, իրա մայրիկին լսելու այդ առումներով, այսինքն ուրիշ ոչ մի բան չեմ նկատել Անահիտի։ Գուցե մանրամասներով մեզ փորձեք ավելի հասկանալի դարձնել այդ պատմությունը, ինչ նկատի ունեք դուք։ Այսինքն ստելը։ Այո։ Ստելը, եթե ինքը նոր հարց էր եկել, ինքը կարող էր գումարը ամուսնուց վերցնել, ասել մայրիկս է տվել, հավաքելա մայրիկս է տվել։ Ահա։ Ես այդ տտենց բաներ եմ Անահիտի կողմից նկատել, եթե մի կին 16 տարեկան աղջիկ, այսենց ասած, ինքը նոր եկած, եկած ամուսնացելա Արթուրի հետ ու ստում ամուսնուն անընդհատ, մայրիկին է լսում, եթե ինքը հարս է եկել, ուրեմն պետք է լսի ընտանիքին, չէ, կիսուրին, կեսրարին, ամուսնուն, արդեն պետք է ինքը շարժի նենց այդ օրենքներով, բայց ինքը չէ, ոչ մի բան իրա մայրիկին է լսում, այսենց ասած, ստում էր, իրանց մոտ սուտն էր ու ուշադիր չէր Արթուրի նկատմամբ, շատ ժամանակ ես իմ տեքոր մոտ եմ նկատել, միշտ ինքը կարողա կեղտոտ հագնված լիներ, Արթուր ինչն է պատճառը, ես իմ որնա, եթե մի կին իր ամուսնու նկատմամբ ուշադիր չի, դա չի կարա համարվի կին։ Դուք այսօր կիսաբաց լուսամուտներում եք, որովհետև ուզում եք ինչ,
Ես ուզում եմ իմ թորներից վերցնեմ ու խնդրում եմ կիսաբաց լուսամուտներից, ինչ որ մի ճանապար, եթե հնարավոր է, իմ երկու թորներից վերցնեմ իմ խնամքին դատարանով, ինչով է, ու այդ երեխաները նորմալ, եթե նա հիմիկվանից սկսել է այդ ճանապարհը գնալ, ես չգիտեմ հետագայում ինչ կլինի, ու իմ երեխաները ամեն ինչի դիմաց կարող են կաղնել։ Այսինքն այդ 10 երեխաների բոլորի հետ միասին դուք ուզում եք այդ 3 թորներին էլ։ Երկու։ Երկու թորներին, երկու թորներին։ Երկու թորներից ես ուզում եմ վերցնեմ, որ մենք պահենք, մինչև իր հայրը տեսնենք ինչ կլինի։ Կգա իրար հետ կաշխատի, կօգնի, իր երեխեքն են, ու ամեն ինչը այս դեպքը հորետ պատահել է զուտ երեխաների համար։ Ինքը պատճառաբանում էր, դատարանում էլ թեկուզ, որ Արտուրը իրան չի պահել, ոչ իրան, ոչ երեխաներին, բայց դե հիմա սենց մի հատ հասարակ բան, եթե Արտուրը չէր պահում, փող չուներ կամ չէր ուզում պահել, արդեն ինքը բաժանվել գնացել էր, ինչի էր բաժանվել գնալուց հետո 16,000 տալի հեծանիվ առնում տանում տղայի համար, 10,000 դրամ հեռախոս առնում տանում աղջկա համար, դպրոցական սունկա առնում տանում, բայց ինքը հերքումը ասում է ոչ մի բան էլ չի անում, հետո ինքը եկել է մեր տուն, այ ամենայն ասու դեմ եմ ասում, մի հատ լուսկուչով ինքը իր հետ չի բերել, բայց այդ տանից եկան դուռը ջարդել են, տղաս տունը չի եղել, բոլոր վեշերը հավաքել տարել են, մամայի դաժե մի հատ բարդ չեն թողել, որ այդ տղեն գատուն գոնե պոլի վրա դնի գլխի տակ քնի, էլի եկավ տուն նեղված լացելով, ասեց ջանդմին, իմ երեխեքն են, ջանդմին թե չտարավ, այ այդ աստիճանի այտենց բան են արել նրա մերը, անողը կրկին Անահիտն է մոր հետ եղել, հա, ինչպես դուք, հա, մոր հետ եկել են, դու դաժե մորս եղած ապրանքներից ընդեղել էլա իրանց տանը, այդ սաղ վեշերը բարձել են ու տարել են, մի հատ չանգյալ կթալ չեն թողել, որ այդ տղեն գա իր տունը մտնի հաց ուտի կամ աթոռի վրա նստի։ Մենք լսեցինք, ինչ որտեղ նաև փորձում ենք հասկանալ մտնելով ձեր դրության մեջ, բայց եկեք նայենք մետալի հակառակ կողմը, տիկին Անահիտը եւ այդ անեկդոտների զոհքանչը եւս այստեղ են, դիմավորենք։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Մենք հասկացանք կամ այնուամենայնիվ լսեցինք հակառակ կողմին Արտուրի ծնողներին ինչ է տեղի ունեցել, բայց դուք պնդում եք, որ բոլորովին էլ այդպես չի եղել։ Ինչպես է եղել այդ օրը, ինչ իրադարձություններ են եղել այդ անկողնում։ Քանի որ ես Արտուրից բաժանվեցի, դե հիմա ինքն է լավը, թե ես էի լավը, ես այդքան չեմ կարող ասել, ամեն մարդ ինքի ամեջ լավը գտնում է ինքովա։ Ես չէի ուզում այդ մարդու հետ, ինքին ձե հանեց երկու երեխաներս հետ գցեց դուրս։ Ես էլ վերցրեցի, գնացի երկու օր ընկերուհուս տունը մնացի, մենք ունենք Հայաթում կիսակառույց շենք, հայրիկս մահացած է, հայրիկս մահանալուց առաջ սարքել էր, այտենց կիսատ էր մնացել, քանի որ հայրս մահացավ, այտենց կիսատ մնացել էր, հետո մայրիկիս խնդրեցի օգնեց, սարքեցինք, վերանորոգեցինք, մի հատ ուրիշ սարքուղներ կային, իրանք սարքեցին, իրանք գնացին, արդեն են վերջի ներկը բանը քսելու բաներն են մնացել, մի քիչին խնդրեցի, մի քիչն եկավ շարունակեց, մի քիչ եկավ շարունակեց, սարքեց, գնաց, մի քանի օր կար արդեն գնացել էր, հետո Անայ ջան, մեր նախնական զրույցում դուք ասում էիք, որ դուք ձեր կամքով եք դուրս եկել տնից, որտեղ ամուսինը լոդեր էր, ամուսինը չի աշխատում, ամուսինը ես իրան ասել եմ, Արտուր, ասել եմ, խնդրում եմ, դու մի ժառանգի հորիցդ էին, հերը դու թա տերախա բերում, նստում ա պետությանը, հեսա թուխն է մոտսա, խնդրում ա, որ պետությունը իրան օգնություն տա, ասել եմ կարգը տենց չի, եթե ամուսինը ամուսինը մարը, խնդր, ես ուզում եմ իմ ամուսինի ընտանիքը պահի, ինքը ունի մուրասկան տատը, որ մի կանաց, այս ամբողջ կանայք են, թող կային են, մեկ ասեն ինձի դուր գգա, որ այդ տատը փող հավակի, բերեմ ես են ասնեմ 10 դրամներ, ասի գնա խանութ հացար, որ երեխան ուտի, ժամը 4-ին։ Լավ, այդ ինչ է տեղի ունեցել այդ գիշերը, որի մասին մենք այսօր փորձում ենք հասկանալ, հա, երբ մտավ, ինչ արեց, ինչ տեսավ։ Ես չգիտեմ, մի ամոթ խիղճ էր առաջացել, իբր երեխան ունի, ժամը 5-ին եկել է երեխա տենամ։ Արտուրը եկավ ժամը 5-ին ձեր տուն, ձեզ համար ընդունելի տարբերակ չէր, դա հասկանալի էր, եկավ, տեսա, որ դուք պարկած եք ինչ-որ մեկի հետ ադնակլաստիկիում ծանոթացած վերանորոգմամբ զբաղվող տղամարդու հետ անկողնում, ես չգիտեմ իրականում ոնց մենք միանգամից պարկած հասկացանք, ով էր ինքը, այն ու ամենայնիվ, ահա, ու ինչ տեղի ունեցավ, դանակահարություն։ Հա, բայց եթե ինքի էս էլ էր երկուսից, օրինակ ես տղան անեմ, այդ համ երկուսին տանեմ, կնգավ կխփեմ, տղուն ինչի՞ եմ խփում։
Ահա։ Հետո։ Հա, կնոջը կխփեմ։ Այսինքն ուզում եք, որ ձեզ դանակ արա։ Իսկ մի րոպե, եթե քո հետ եմ խոսում, արի ներքևը քանի քո հետ խոսամ։ Խոսափողով խոսեք, խնդրում եմ։ Արա դիմանալու խոփեմ են մարդուն։ Մի վարկյան հանգստացեք։ Արի քանի քո հետ խոսամ։ Չէ, մարդը մտնում է մեկի տուն։ Ահա։ Մտնում է տնը, մանդը հյուրա քնած։ Նույնը բանով կարի մախբերն ա քնած։ Մտնում են ու խոփում են դանակով։ Ներություն, հյուրերին մենք համեն այդպես մեր տանը, մեր կողքը չենք քնած։ Բայց կողքը մարդ չի, երեխան ա եղել կողքը, տղա երեխան։ Դրսի սենյակում հիմա ես ուզում եմ հասկանամ, ինչի համար են յանք եկել, ըստ ինչ են յանք ուզում։ Միաս պահանջնեմ ես ուզում իմանամ, ինչի համար են եկել։ Ինձ եք նայում հարցնում, հայս են։ Ես նրանց հետ չունեմ խոսալու, ես այստեղ ձեզ եմ հարցնում։ Իրա տղա ճանաչում են հարցրակ Դուրս եկել են քարտուղը արդեն երեխան ա պահել վարտը։ Ո՞ն է հերը կասի տղուն գնա 1000 դրամ բեր նորարի տունը գիշերի։ Ո՞ն է նորմալ հերը կասի։ Պիակ կանգան քփի։ Կանգան թող քփի։ Ինչի համար։ Պուտանկա է համաշխարհը, ինքը չի խփում։ Հայ։ Հա, չգիտեի։ Թող ասի։ Ինչ ես ասում։ Քան անգամ ուր այն հարցը։ Նունենի, նունը լաստա, ի՞նչ է իր ասում։ Լսի, ես քեզ ի՞նչ եմ ասում։ Շաստիկները ո՞ն է եկել։ Մակարդակը հավասարացնես մեր հավասարության։ Ինչ ա եղել, ատամները քաշեմ, շաքատի քաշեմ։ Ինչն արդեն։ Դու իմ կնոջը պուտանկա ես ասում։ Հանգստացեք։ Բաչի, գա։ Դու իմ կնոջը պուտանկա ես ասում։ Հանգստացեք։ Անվտանգություն։ Դու չես ինչն ա դեն ծախի։ Լսի, 19 տարեկանից, 19 տարեկանից ես երեխա եմ։ Հանգստացեք, նստեք, նստեք։ Նստեք։ Նստեք, մենք հիմա հասկանանք։ Ներեգություն, նունը ձեզ էր մեղա։ Մի րոպե։ Անահիտ Միվարքյան, նունը ասում է դուք եք ասել, հա ձեր զոհ։ Ես ուզում եմ լսեմ ինչ։ Լավ, ուզում եմ լսեմ ինչ եմ ես ասել։ Ասել եք, որ ձեր Հրաչ ջան, մի բան կարամ ասել։ Ինչ եմ ասում, չի տիամուսը խոպան ա եղել, որտեղ ա եղել, ես չգիտեմ։ Ո՞ր մի նորմալ կինա, ո՞ր մի նորմալ կինա, յա աղբոր էդ քնում, թող կային եթե այդ մեկը ասի, ո՞ր մեկն անում։ Ով ու հետ է քնում։ Նորմալ կին, յա աղբոր էդ քնում։ Կին ում նկատի ունեք, որ Ինչի աղբոր հետ։ Յա ցեղը ցաղիտ են, յա աղբոր էդ քնում ա։ Աղա մի հատ էլ քուն ունել, ինքն էլ ա քնում։ Լսի, դու չափեր էդ արդեն աղբոր։ Անվտանգություն։ Հաթով կտամ մի կտրես դի։ Մերը չի ասի ինձ։ Մերը չի ասեմ։ Ես ինչ օրի, ես ինչ ես օրինում։ Մերը չի ասեմ։ Ինքեն որ Հանգստացեք, հանգստաց։ Աջո դու ապուշ չես։ Մորը գնասա։ Մերը տեն զապացել ու ասելա։ Հասի չափերդ մի անցի։ Դու անմեղ, անմեղ մի մեղադրի։ Դու տե։ Ինչ ես եկել ըստ հարցը, ինչ ես եկել։ Եկել եմ որ քոնում եմ լկտու դիմակը պատրեմ, որ դու տունես կամ։ Անայդ նստեք։ Հիմի դու ես խոսում։ Նստած խոսեք։ Ութ երեխա բերեմ, ես եմ արժ վերակամ եկա։ Հիմա լսի ես Նստեք, պարոնայք, խնդրում եմ, հագիս նստեք եւ խոսեք։ Մի բան եմ ասում։ Եթե երրորդ անգամ դու այդ բանը նորից կրկնես, ես հիմա նորից ասեմ։ Այդտես, այդտես, իխի չասել խո դասերակի 50 տարեկան մարդ ես։ Մի օր քո երեխան քո աշխատած քրտին կկերած, կա։ Սпасել ես համարը շրջանային, իսկ 10 դրամները հավաքի որ ուտիկ տես։ Այո, աղջի ջան, ես մոռացել եմ։ Այդտես, մենակ ասա, մարդ ես։ 35 տարեկան տղուն սաղկյանքը դու ես ծաղել։ Դու ես ծաղել։ Հարցը դու ես պայել երեխուն։ Քիչ ես ասել, հարցնում եմ։ Ես քեզ ասում եմ, երեխան 6 տարեկան է։ Մեկ ձեր բղավոցների մեջ ոչ ձեզ են հասկանում, ոչ ձեզ են հասկանում։ 6 տարեկան է, պապի է, թող ասի, ի՞նչ բան արել եմ, թող ասի։ Անդրադառնալ եմ։ Կարելյան մի բան ասեմ։ Ասեք, լսում ենք ձեզ, պարոն Վաճակը։ Ուրեմն Հրաչ ջան, ի սկզբանե երեխեքը, որ արդեն անցան վարձով ապրելու, նրանք ամեն կերպ 10 անգամ իրանց ասել են եկեք երկուսով, ես քրիշի տակ ազատ տեղ ունեմ, օգնեք սարքենք, եկեք իրար հետ ապրենք։ Ինքը չի ցանկացել էդի, որովհետև մերը չի ցանկանում։ Ես չի ցանկան քո կան գայտը ապրես, ես չի ցանկանա։ Քանի անգամ եմ ասել։ Դու քանի անգամ ես կնգամ ցես, ես չի ցանկացել էդա ապրել։ Քանի անգամ ես քեզ առաջարկել եմ։ Ես ցանկել եմ 1000 տեղ կապրեմ, բայց ես ոչինչ չունեմ, ես չեմ ապրի, չի եղել։ Լսի, ելի եմ ասում, չենք գծրի։ Չի եղել, դու լացես գիժա, բանը տեղ մի դիր, օդ գիժա կամ կրակնեմ։ Ես եմ ասել գիժա։ Ես ասել եմ գիժա։ Չես ասել։ Իա ցեղը սաղ գիժ են եղի, ամենել, հենել, չես ասել։ Ես էլ էս բանը չես ասել։ Չես ասել, հարցնում են, չես ասել։ Ոյ ամոթ քեզ։ Ուրա դամածքի չես։ Այսինք արդեն ես անայի։ Չես ասել։ Դու թեկուս դներ ես, մի ոպե։ Դու թեկուս։ Ինչ խոսամ, եթե թող մի հատ ասեմ, ավարտեմ, լեզվա կողես անում։ Բայց եթե դու խոսածես հետ ես։ Բանը մի հատ լսի ունակություն ունի։ Լսում եմ, ասա։ Ես թեկուս դու ինչ որ բաժանվելուց հետո թե ինչ այդ տղամարդուն
ընդունել ես, ինչ ես արել։ Մինչև բաժանվելը տելես դու այդ հիվանդներին բերեք օտունը։ Ես էլի այդքանից հետո, այդքանից հետո։ Ես մտածում եի դու կարողա Միրոպես վերել եմ, ոտվեցի օրինական դատարան, ոտվեցի օրինական դատարան։ Ո՞ր էսի լրիկ պատրաստ դիմաց։ Ինչի՞ չեկաք, մի օր մեկը դատին ներկայացեք։ Ո՞ւր եք, ոչ կարող։ Որովհետև իմ երեխեն չեր ուզում բաժանվել քեզանից։ Դրա համար չեկավ։ Բախի չեր գալի ասել։ Ո՞վ գա ասի։ Քիչ էր ասում, տղա ջան, ինձ ժառանգություն լինի։ Լսեք, խնդրում եմ, հասկանում եմ, եկեք իրար հետ հերթով, հա։ Հերթով հասկանանք, հնարավոր չի բղավելով ինչ-որ։ Քի հիվանդանոցում պարկած է։ Տղային վեկալավ տղաս բերեց մեծուն։ Աշկերը սենց ուրած, լրիվ բորբոքված, սուս մնա, բորբոքված, տարել են բժիշկի, նայել են, մշակել են, դեղը արել տղաս, բերել ենք տուն, հիվանդանոցից զանգել են, ես լսել եմ խոսակցունը, տղայիս ունտումատում է դրե, իմ երեխուն քո հերնում է, նով են որ տանես իր աստուն, վեկալ հենց հիմա բեր հիվանդանոց, հենց հիմա բեր հիվանդանոց, լացու կոցը դրեց, նա չթողեց երեխեքին, միշտ մեզանից հեռուպայեց, Շամշադին կամ Վարդաշեն բաց էր իրա, միշտ իրա երեխեքին տանում էր, մեր տուն նա թույլ չէր տալի, որ բերեր այդ երեխեքին, այտենց այդ երեխեքին սարացրեց մեզանից։ Հրաշալի հասկարեն։ Ու միշտ լենդի։ Եթե դու դուրս եկես տան մտնոլորտում, քո երեխան ո՞նց են վերաբերվում։ Դու ո՞նց կընդունես քո երեխան, որ ընդեղ լինի։ Խնդրում եմ, էլի ես պրոստուդ եմ իմանամ, ո՞նց կընդունեք։ Ո՞նց են վերաբերվում։ Եթե դու տենաս քո ո՞նց են վերաբերվում։ Դեմի մի բան էլ ասեմ, ինքը, լավ, մի ոպե, ինքը երեխու մասին է խոսում։ Ո՞նց կընդունեք։ Երեխու աղջիկ երեխու հետ գնում է սուպերմարկետ, աղջիկ երեխեն մանիկյուր է գողանում, դուրս է գալի, ինքը տենում է, փոխանակ երեխու վրա ջղայնանա հետ տալիս է, վեկալում է, բերում է հետը տուն։ Հրաշյան, մի հատ հարց կարելի, հա՞։ Թե մեր տունը, սուսելը, մեր տունը Եվրոպայից ես խաղալիքներ էի ուղարկել։ Իմ կինս ասում էր Անահիտն է տարել, ոչ մեկս չէինք հավատում, բայց մի քանի վաղ հետո էթում եմ առավոտով մտնում եմ իր աստուն, տենում եմ իր սերվանդի վրա շարածա այդ նույն խաղալիքները, էլ նրա դաստիարակությունից էլ հիմա ես ապրում։ Ներեգություն, ես առաջին հերթին ուշադրություն դարձրեցի Անահիտ ջան, մի վարկյան թողեք տակ ձեր մայրիկի հետ խոսել։ Դու ես տարել ու միջերի գալն է եղել այդ խոսակցությունը։ Բարձել ես այդ խոսակցությունը չի եղել։ Ձեր ընտանիքի հայ հայ եկել է, վայ վայ մնացել։ Տղամարդի քի թույլ տալի, որ մորը ծեցեն։ Տղամարդի հանգստացեք, Անահիտ մի վարկյան, ես ձեզ հետ եմ ուզում խոսել։ Ի վերջո ի սկզբանե ձեր հանգստացեք մի վարկյան։ Ձախ մասիվը խայտարակ հայտարած քո երեխեն մեղկա, գնացեք ընդիս տարեք, քանի շուտ ա։ Իր մորական տատը կանեց ազ Եստեր ջան, երեխուտ գնատար քանի նորա, մեղկա, ինքը դրանց մեջ չի կարա մնա։ Իրան էի դիմում, ասեմ քո տղեն ես վիճակում աստպա, ես իր այդ գործ չունեմ։ Բայց դե հայրը գործ չունի է յատուղու հետ, ես ինչ կարամ գործ ունենամ կամեն մեկը։ Իր աղբերը ինձ զգուշացել է, մոր ոտը կտրի իր աղբերը, թե չէ բաժանելու է, ոնց որ են երկու քուրերի։ Իրանք ընտանիքով քանի տղամարդ կա յաստան մեջ, իրանք տունը նստում են, քանի տղամարդ կա յաստունը։ Մեկ ամել գնալով բենին մեկ դե բերտի դուրա եկել։ Իրանց հետ ինչ երեխա ապրել ունե։ Հրաշյան, յաստան մեջ քանի տղամարդ կա, գործ ունես նրա հետ։ Մեր հայկական է քեզ գործ ունես նրա հետ։ Մեր հայկական օրենքով տղամարդ աշխատում, որ կնոջ երեխեքին պահի։ Եթե երեխեքը մեծանան, նաև կինն էլ աշխատում, բայց ես չեմ ընդունում, որ ես նստեմ այդ հայատատը շրջանային փող ավակի 10 դրամներով։ Բերի երեխեն ու ընտի։ Իսկ ինչ ես ինքն էլ ուտել այդ մուրադան դատու։ Հավակած փողը ասել ասող։ Քի կուտում մերու ա։ Ես շատ եմ մտածում։ Առավոտի քինիկուն, մեր տունը նստած։ Արաղը խմում է իր Իրանստունը, Իրանստունը, նստա տարաղը խմում էր այդ բերած հրոս բերած կարտոշկեր ժարիտեի կանում քաղաքով ուտում է։ Ես առաջարկում եմ հենց այդ տատիկի վերաբերյալ, մենք նկարահանված տեսանյութ ունենք, տատիկն էլ էր խոսք ուզում ասել, ուղղակի անկողնային պարկած է, այն տատիկ ու մասին, որ դուք ասում եք գումար էր հավաքում շրջանային ու անցումի տակ և պահում էր ծառիկները։ Նայեք էկրանին, հա՞։ Որ հիվանդանոցից գնաց մորտուն, այդտեղ Արտուրը մի անգամ էլ գնաց, ընդդեմ տեսավ հիվանդանոցի երկու հիվանդ, էլի նույն վասկոլիտով հիվանդներ, եկել են իրաստուն մորտուն, տղեն թորը Արտուրը մտնում այն ժամանակ, երբ որ երկու տղեր կնստած, ինքն է մեջտեղը նստած լոտո են հաղում, ջղայնան մարդում է սովեն, ասում է բանը
քրոջանուն է տալի, մայրավիկն է հրավիրի, բա էլ եք նովա, ես ինձ է կանչեցինք եկան էլի, մեկը ինչ գործ ունես դու ամուսին ունեցող կին ես, երկու տղամարդի մեջ չնստես, օտար տղամարդի, քիվան տղամարդի, ու լոտո խաղանես ընդրանց հետ, քուրերը հետ, քուրերին չափու սաման չի եղել իրանց ունեցված տղամարդկանցով, իրանց մերը թույլ է տալի այդ ամենը, գալի մեր հայաթի մեջը ես իմ ականջով եմ լսել, ասում է դե գնա է, հիմա կկյակը կային ինձ, ընդե չես էլի, քեզ տենակ չի, մերն ասում աղջկան, այն աղջիկն էլ հետ դարավ իմ ներկայությանս, ինչ ես ուզում այ կնիկ ինձանից, հիմա ոնց ասեմ այդ բառը, շատ ներեղություն, գնամ ասում ավելի կոպի, անբարոյականություն անեմ, բերեմ ձեզ պահեմ, ու գնաց այդ մարդի մոտ. Սա էլ տատիկի տեսանյութ, ինչպես ասկան մեկ, կրքերը դեռ այստեղ բորբոքված են։ Ինչի ծամաչեմ, քեզանից, սուս, լսի, նա հմի ամեն ինչ ասելու է, սուս մնա։ Սուս մնա։ Ինչ ուզի ասելու է։ Արտուրը քուչեք ընգած, ինչի համար, ինչի համար, էլը քուչեք նա։ Մոյգից է դատվել, մոյգում վրա ապրում։ Մոյգից է չեր ապրում։ Մոյգում քնող տղուտին չեք ասպասում։ Եթե մի մարդ գնացելա տելեսելա մուրացկան տատին պետք է իրան պահի, այդ մարդը ինչ էր անում, միատ այդ հարց իրա ամուսնուն տար, ես եկել եմ, որքո մուրացկան տատին ինձ պահի, ես իր նտարի չեմ ամուսնանցել, նստել երկու ատերեխա բերեմ, այդ հարցը ես իմ ամուսնուն կուղեմ, ես իմ ամուսնուն � Ուրեմը կբաժանվեմ շուտ, այդ միջոցներն ավելի շուտ կիրավել չէ։ Բանք են տալիս է տատու գլխին, բանք են տալիս է տատու գլխին, ասպետ կատի փողտա սիգարետ արնեմ, էրեխուն ուղարկում է, վես տարիկան էրխան հարևան հանգստացեք։ Կուլտուրա ունեցի խոսում ա, թող վերջացնեն նոր, մեր դա խոսում, լսի, ես չգիտեի, որ հարս բերեցի, մորն էլ հետը բերեցի։ Դու հարս ետ ապրես կաս։ Իրան պտի խպեր, իրան նման եք տեղ ապրել եմ, հարս ետ ապրել եմ, սուս, հլսուս, հրակջան, մի բան կարելի ասել, հրակջան, մի բան կարելի ասել, հրակջան, մի բան կարելի ասել, հրակջան, մի բան կարելի ա� Հանգստացեք, հանգստացեք! Իրանց մերներ իրանից բետարա եղե, թապերա ես եմ պահեմ, իրանց տկա երեխա եմ պահեմ մեծացրեմ, 35 տարեկան սեզ նվա պողոց հայերին կարձրեմ, ես ճակատը սպարս 14 երեխա եմ բերվեց ծմ ժողովուրդ, երեքատեն տղա եմ հանդիսատես, որը որ ես բիարովյական մայր չէ, բայ ես ծնել չեմ ծնել, ես պահել եմ մեծացրել եմ, չեմ կտի միշը մի հատաբերով ատանակցում, բայ ես պահել եմ, որտեղ ապրել եմ հատրի վերել ատված պատ գիտեմ, ոնց որ Արտուրին տրտեց եք ու նստած պահում ա մինչև իմա իկտել երեխայա ունեցել։ Այդ երեխեքին ինչն ա մեծացրել, պահել, իմ հետ միասին, լվացել, թապել, արել, այդ ժամանակ, որ այդ երեխեքին մերը թապեց մեր վրա, բատավջիրով տվեցին ինձ ու իրան, այդ երեխեքին, ուրացկան էի շեր կուտում ու թտարը, ուրացկան էի շեր կուտում ու թտարը, ուրացկան էի շ
թելը անխիստ մի հատ բարդ թողայի այդ տղեն որ մի հատ բան բաժակ տավասկաց բայց եթե ես դու ես բերել բերել ես բերին մազանի գրեցի ճիշտը հանեցի մատիցը այսինքն արտուրի հատ չեն կարող այս րոպե որևէ բան փոքրիկ դատար որից հետո մենք վերադառնում ենք փորձենք հասկանալ այստեղի իրավիճակը հեռու չգնաք հարյուրավոր մարդկային ճակատագրեր տասնյակ օդում կախված հարցեր որոնք երկար ժամանակ փնտրում էին լուսման տարբերակները այս ամենն արդեն անցյալում է Կիսաբաց լուսամուտներ հայկական հեռուստատեսության TV1 Talk Show մենք հրավիրում ենք բոլորին մասնակցել նկարահանումներին ու դառնալ ծրագրի գլխավոր հերոսը ցանկացած հարց ունի պատասխան մենք կօգնենք ձեզ գտնել համապատասխան լուծումներ դուք մենակ չեք զանգահարեք մեզ 093 կամ 096 49 33 17 եւ 060 50 33 17 Հետևեք Կիսաբաց լուսամուտներին համացանցում միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարային սարդոստայնի հեղինակավոր կայքերում գտեք ու միացեք մեզ YouTube-ում Twitter-ում Facebook-ում Ռոմանտիկ թրիլլեր Կիսաբաց լուսամուտներից ներս իրականում ինչ է եղել, ով ում հետ, ում անկողնում։ 2011 թվականի հոկտեմբեր ամսին ոստիկանության Էրեբունի բաժանմունքում ահազանգ է ստացվում։ Դեպքի մանրամասները պարզ են դառնում ընդամենը րոպեներ անց։ Տղաս գնում է երեխաներին տեսնելու, ուտեղ տեսնում է, որ Անահիտն է պարկած, այս տղան էլի մերկ պարկած, նույն իր երկու երեխեն այդ նույն կրավաթի վրա պարկած ոտների մոտ։ Այդ րոպեին հետ-հետ եկա, ասում է, ձերս որ զաշկարտեմ վարձի, դանակը տեսա, վերցրեցի ու խփել եմ ասում։ Զգացի որ խրխրոց եկավ, արուն եղավ։ Այսօր Արտուր Խաչատրյանը գտնվում է Կալանավայրում, իսկ դատական գործը դեռևս քննվում է։ Ով դարձավ ի վերջո այս ընտանիքի փլուզման պատճառը։ Ինչ է իրականում դրդեց նրան մարդասպանության փորձի եւ դեռ որքան է օրենքի առաջ պատասխան տալու Արթուր Խաչատրյանը։ Ռոմանտիկ թրիլլեր, պատմության բոլոր բացահայտումները Կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարեկամներ, ես ստիպված եղա ընդմիջել ձեր, չգիտեմ, շուկայական ուղակի գորուն գոչյունները գովազդով, որովհետեւ որևէ կերպ մենք ձեզ չենք կարողանում հանգստացնել։ Եթե ինչ-որ մեկը ձեզ այնտեղ այստեղ չվատանա ու մենք շտապօգնության կարիք չունենք, ես փառք Աստծո կասեմ։ Եկեք հասկանանք հերթով, հա, ես հասկացա, որ դուք որևէ մեկը չի զլանում մյուսին մարմնավաճառ ու անբարոյական ասելու։ Դրանում շատ լավ եք, երկու կողմերը դել։ Հիմա այստեղ հավաքվել ենք մի նպատակով։ Դուք այսօր ուզում եք, որ երեխաները, թոռները ձեր գան ձեզ հետ ապրելու։ Բայց միևնույն ժամանակ հակառակ կողմը, որպես այդպեսին կարողանում է երեխային տալ ամեն ինչ երեխաներին։ Ինչ-ի ինչ։ Իմ երեխան։ Ոչ մի բան էլ ինչ պատի։ Ցեցելով մի վարքյան հանգստացեք։ Այդքան մի բան կասեմ։ Տղաս հերախոս առնում է տալիս աղջկան, որ հետը խոսա, զանգում ասում է՝ բալես պապասա, ինենց են վախացրել այդ երեխուն, որ իր հորը ասում է՝ իմ պապան մեր տունը նստածա։ Այսինքն այդ մի քիչ արդեն իր պապան է։ Հասկանում եք, իմ տղաս է զանգում։ Մի վարքյան, մի վարքյան, ով ումից է վախենում։ Այս Արտուրը ինձի։ Ասես դու երեխուդ խոսում ասի Աշոտի ջան, արի պապան է խոսում, ասես չէ, ես այդ մարդասպանը չեմ խոսում։ Երեխուս սուտաս, սուտաս։ Քանի տարեկան է այդ երեխան։ 5 տարեկան է, բայց նա լսում է ինչ խոսում։ Լսեք, 5 տարեկան երեխան չի կարող մարդասպանն իմանալ ինչ բան է։ Երեխան տեսել էր իր կողքն ա եղել։ Հասկացա։ Երեխայի կողքն ա եղել, բայց ինչի՞ չես արել դու հաշվառում։ Երեխայի կողքն ա եղել, դա երեխան ա տեսել։ Հրաշյան, մի բան եք ասեմ, հա։ Ինքը երեխան գիտեք ինչի ա ուզում։ Որիա շայ օկ, մանը անձը շատ էլ շատ օգնությունը տանամ։ Հրաչ ջան, ծա, բերանը հացադուլ արի։ Իրոք թողեք խոսանք, մենակ իրանք լսելով, բայց։ Բերանը հացադուլ էր, արի հրաշան, հա։ Էկի լայդը ձորը ծամուցին է 3 օր ինձ ծեցելա։ Արի հացադուլ է, մանը։ Որ տուն վեկալեմ, դե նման լկտիներ ապրեմ։ Ասել արի նկարի։ Ես բերանս կարել եմ դիակոնիա կազմակերպությունը ինձ խափել։ Ասել արի նկարի, որ ինձ սենյակի տեղը տվեց 3 սենյակ։ Օկտոբերը ծացելա հացադուլը Ես ինձ նրանց վիճաբանության մեջ եմ մտել։ Ինչ կապունի դա։ Էդ են տեսել, ես ուրիշ բան չեմ։ Ինչ կապունի նրա։ Ու դուրա ուլեցի խոսում ա։ Շնորհք ունեցի, որ մարդիկ լսեն, խոսում ա ինքը։ Էդ չէ, հարգելիներս, մենք եթե դուք շարունակեք բղավել, մենք որևէ բան չենք հասկանա։ Անայ դուք շարունակում եք հիմա ապրել մի քիչի հետ, այսինքն մի քիչ չեմ էլ ապրել, որ բան որ ա եղել, որ ինքը։ Մի քիչ չէ, չեմ ապրել, ապրել։ Մի քիչ ձեր ինչն է։ Ինչ գործանողն է։
տեսան, հրաշք։ Միվարյան, այդ ու որ ինչ ոչ մի բանն է, մի քիչ ձեր անկողնում եղել է այդ օրը։ Հյուրին, եղել է, բայց քանանում է, հավիճակում էր։ Ինչպես եղել է։ Ինչ էր անում, ուր ինչ որ անկապ մարդ ձեր անկողնում։ Տան ռեմոնտը, տան քանդածը, պատուանես բրածաղ եղել, ասած տեսել որ մարդը դեռ լավ է գարել։ Հրաշք, սպասեք, ինքը։ Լսեք ամեն մեկս, որ տանը վերանորոգում արի բամորների հետ քնի զարդնի ուր կհասնի։ Հաստավարության դիսկը ձայնագրվում է։ Վերցրեք նրանց տված ցուցմունքները, լսեք մեկ-մեկ։ Ձեզ պարզ կլինի։ Նա սուտ ասում, ես էլ եմ սուտ ասում։ Իսկ ինչի՞ հաստավարության դիսկը վերցրեք, լսեք։ Իրա դրուզյաներում լիքը մարդիկ կար, կարար գնար ուրիշ մեկին հարված էր դանակով։ Ինչի՞ մտածեց, որ հենց մի քիչ նա այդի սիրեկանը։ Դե այդ հարցին թող պատասխանեն։ Ես դեզանից եմ հարցնում, ինչի մտածեց։ Մտածեց նրա համար, որ գնաց երեխաներին տեսակցելու, տեսավ անկողնում մի քիչ։ Հրաշան, ես մատնակլասիկի Արտուրի բաները ես ինքս եմ իմ աչքով կարդացե, որ նորմալ բարոյական աղջիկը գրումա 1000 ներողություն։ Նորմալ բարեկան, մորը ծիրացը մտածեց, որ դրանով է բարոյական։ Ինչպես մտածեց, դրանով է բարոյական։ Դուք ընտանիքով սաղի վրա անուն դրեք։ Բարոյական դրանով է։ Աչիկ կոշիկս։ Մարդը հազիվ տանտրամատրիկ դրեք։ Ես եմ մտավին։ Լավ է, ես եմ։ Միաթ ուղեղում։ Լսեք։ Ինչ ես հաճա, նորից հաճա։ Լսուս, նունի քոխոսան, նստի, նստի, նստի։ Լսի, ամ բարոյական։ Վարդաշենությունը փողոց մտնում եմ ամբողջ այս էսենս։ Լսի, դենս գծրի։ Լսի։ Դու հիմա ամեն ինչ կարաս ասես։ Ատենց եմ ասում։ Բայց, մարդիկ նստած են։ Դու ես ասում։ Նայում են, հասկանում։ Երբ որ մերը խոտա քեզ, իմ մերը խնա կոնդա նարկաման դառնա, ինչի՞ համար տամի մերը խոտա։ Ես եմ նարկաման։ Նարկաման, չես։ Քանի անգամ եմ քո դեմը կամ քեզանից տես բան վերցրել։ Նարկաման, չես։ Հարցնում եմ։ Ես հարցնում եմ։ Դու ուղակի ուզում եմ ասեմ ապուշ է։ Ես տղայերը խոնեմ, իմ տղայերը խոհեմ թողնա։ Տղայերը խոնեմ, աղջիկ երեխա։ Տղայերը խոնեմ, թողեմ աղջիկ երեխա։ 7 տարեկան։ Որ գնում եմ վաղը մի հատ իրա։ Իմ երեխան խանում գնացած չկա իմ երեխան, իմ երեխան։ Դրա համար մանիտուրը գողացա բաց։ Իսկ քո երեխան։ Դրա համար գողությունը մանիտուրը եղածնի չէ երեխան դրա համար։ Տասպես կվարտեք երեխա ուտերը չխանխեցիլ, որ դա գողությունն է երեխան։ Տարդիր տեղը։ Դուք նոր ասացիք, որ մի քիչ է ձեր սիրեկանը չի, ճիշտ է։ Դուք ասացիք, որ ինքը ձեր անկողնում քնած է եղել։ Դրանից առաջ ես լսեցի, որ երեխաները իրանց ոտերի տակ են քնած եղել։ Ինչ էին երեխաները ոտերի տակ։ Նրանք նորից էլի ստում են, եթե նրանք կարողանային ապացուցեին, օրենքով դատարանում կապացուցեին, չնայած դատարանը չի վերջացել։ Ոնց պիտի ապացուցեին ախրին, Անայ ջան։ Ինչ տասը ես ապացուցնեի։ Մի րոպե, կուլտուրա ունեցեք, ձեր աղջիկն է խոսում, դուք անդասիրակ եք, թե ոնց։ Ինքը զուտը տենց է դասավոր, ինքը զուտը տենց է սարքե, որի փրտե քիչ նստի, խանդի հողի վրա քիչ են նստում, հուզմունքի տակ աղել, ինքը տենց դասավոր է, դասավորել է իհոր հետ։ Այդ դրա համար ինքը տենց սարքե, բայց ես ապացուցն թող տային օրենքով բժիշկի, դատական գործ գայն ստուգեին, անեն, իմանան, ես այդ մարդու հետ քնելեմ, թե չեմ քնել։ Իս երեխան որտեղից գիտի, որ իր հայրը մարդա սպանա, ոնց դուք եք կոչում։ Երեխայի մոտ մենք խոսել ենք, ինքը լսել է նաև 02-ով ատեսը։ Եթե մայրը երբ որ ձեր տանը մեջ տենց բանա կատարվում, ձեր երեխաներին քիչ եք տարի հարևանի մոտ որ չմանան։ Ես վրաս տարել եմ, բայց արդեն երեխայի ամեն գելա։ 02-ով նա տեսել էր։ Ուրեմն ցիլի վրանջատի։ Ինքը պիտի հերոստացուցի մոտ լինի, չէ՞։ Ինքը լսել էր։ Ես տանը չեմ եղել, ինքը միամիտ հերոստացություն, այն այդ ամենաառաջինը որ 02-ով ցույց են տվել, ինքը էր։ Այսինքն ձեր տանը երեխաները, երբ որ դուք տանը չեք, հյուրեր են դիմավորում, սեղան են ծում, ճաշ են լցնում, խորովածերի անում Ձեր երեխաները, ձեր երեխաները ձեր հետ վարվել են այնպես, ինչպես որ դուք եք վարվում ձեր երեխաների ծնողների հետ։ Վաղը, չգիտեմ, 2 տարուց, 1 տարուց նույն կերպ են վարվելու ձեր հետ, ոնց որ դուք եք վարվում։ Դուք հայ լրփի դասական օրինակ եք ընդառաջ։ Իմ երեխան 6 տարեկան է։ Դերը կարելի է հրաճ։ Ինքը պնդում է, որ երեխաները անկողնում չեն եղել, չի՞, մի անկողնում։ Բանվոր դասակարգ մարդուն, անծանոթ մարդուն, եթե իշքան է վստահ ես, կքնացնես քո ննջարանում, քո անչափահաս աղջիկ երեխայի հետ։ Քնացնեք։ Միանշանակ շատ ճիշտ հարց եք բարձրացրել։ Պարոն Սերոփյան, լսեմ։ Ինձ միան կողնում չէր աղջիկ երեխու հետ։ Աղջիկ երեխան չի եղել, կարելի է ասում։ Դու դատարանում ասում ես։ Այսինքն տղա երեխան եղել է։ Հասկանում են, գիտեն դատարանից կրիչը որ վեր չէ։ Մի րոպե։ Ցուցմունքները լրիվ մեջը կա, վերջ։ Աղջիկ երեխան այնտեղ չի եղել, այսինքն տղա երեխան եղել է։ Աղջիկ երեխան եղել է, բայց առանձին անկողնում է եղել։ Հասկանալի է։ Աղջիկ երեխան առանձին անկողնում է։ Սվամի Սոպանյան։ Մենք այստեղ ականատես եղանք, իսկապես տխուր, շատ տխուր իրավիճակի։ Երկու կողմն էլ
իրար գերազանցեցին, անվիճելի փաստ է սա, բաշական, մենք սպասում ենք, որ դուք ձեր կնոջ հետ միասին կմտածեիք և այնպիսի հարցեր կառաջարկեիք, որ մենք մտածենք և օգնենք ձեր տղայի մեղադրանքը մեղմացնելուն։ Ընդհանրապես դուք ընկաք հեծանիվ, ինչ-որ զոհաջաններ, մոռացաք ձեր տղային, ձեր տղան ընդեղ տարապում է։ Ես չեմ էլ տղայիս դատավարության հարցը քննարկել։ Վաճիկ Միվարգյան, ներողություն, պարոն Սերոբյան, պարոն Սերոբյան, այս ընտանիքը այստեղ մեկ նպատակով էր ընդամենը, խնամակալությունը երեխաների, նրա հոսվածը 8-ից 15 տարի է, ամենապատասխան 8 տարի տալու են, էլ ինչ քննարկեմ ես։ Հնարավորություն կա այս ընտանիքը հնարավորություն ունի պայքարելու թորների համար։ Նա խորհուրդ կդայինք ձեզ, որ կողնակի մարտիկ են, տղամարդիկ կան, ձեզանից տարիքով մարդիկ կան, դուք ենպես պայացիք ձեզ, ինչպես ձեզ տանը կամ նեղ սրճարանային հանդիպում է ձեր ընկերություն, ես խոսում եմ, ես խոսում եմ, երևի, ես խոսում եմ, երևի, դուք սպասեք, լսեք, հա, երևի, դուք շատ ձեզ վատ պայացիք և պատական չեր տալիջի արձագանքը ձեր պավասկին և ձեր մոր ներկայությամբ, ստեղ դաստիարակության խնդիրներ երևի իսկապես կա, իսկապես կա։ Մենք այստեղ ականատես եղանք և կարող ենք արձանագրել, որ քրեական իրավունքին հայտնի իրավիճակ է, վիկտիմալոգիա է կոչվում, զոհի վիճակը և աֆեկտի վիճակը, հոգեբանը կա, ավելի լավ ինձանից կասի, բայց այստեղ կա աֆեկտային վիճակ, հոգեկան ծանր իրավիճակ, որը հանգարցակի է վրա ասել։ Մենք երևի այս հարցը քննարկենք, Անահիտ, եւ ես կուզենայի… Պարոն Սերոբյան, ինչպես հասկացաք, Անահիտը հենց դրա վրա էր շեշտը դնում, որ այսօր նրանք այստեղ են դա փաստելու համար, որովհետև դա մեղմացուցիչ հանգամանք որպես կարելի դարձվել։ Անահիտ, դու պետք է քո ցայնը շատ մեղ պետք է հնչեր, որովհետև նաև անուղակիորեն, թե ուղակիորեն քո պատճառով այն մարդու կյանքը վտանգի տակ է դրվել։ Նա կարող է ներողություն, գուցե լսեք, հա, միջև վեր, սա խորհուրդ եմ տալիս, անկախ է բարեց հիմա միկրոֆոն կա, թե առանց միկրոֆոնի է, ձեր պատճառով մեկի լավ մարդ է, վատ մարդ է, թողեցինք, մարդու կյանքը դրված եղել, ծանր մազից է կախված եղել, նա պարզապես աստծո ողորմածությամբ կենդանի է մնացել, դուք ինչպես եք պահում ձեզ, ինչ մտքեր, ինչ ցայնի պաշտություն, մոռանալով, որ մարդիկ կան այստեղ, ձեր երեխաները ինչ պետք է ձեզանից նայեն այս կադրերը, և ձեզանից պետք է, ինչ դաս պետք է քաղեն։ Ես կուզենայի պարզապես կոչ եմ անում, մի քիչ տարիքով եմ ձեզանից, որ ավելի համեստ լինեք, ավելի զգուշ լինեք, ավելի զուսպ լինեք և չվիրավորեք մարդկանց, մանավանդ, որ ձեր պատճառով ծանր իրադրություն է ստեղծվել։ Ինչ վերաբերում է ձեր տղայի գործին, մենք առանձին գուցե խոսենք, կնայենք այնտեղ, այնտեղ իսկապես կա լուրջ մտածելու, խորելու պահեր կան, կրկնում եմ, վիկտիմալոգիա այդ տեսությունը կա և աֆեկտիվ վիճակը կա, որոնց մասին կարելի է մտածել։ Իսկ ինչ վերաբերում է երեխաների պահելու, չպահելու, սա անչափածների հետ հանձնաժողովի հարցն է, խնամակալական մարմինների իրավասության հարցն է, նրանք այդ հարցերը կնայեն, դուք դիմեք դատարան, կտեսնեն երեխաների խնամքը, դաստիարակությունը որտեղ ավելի ճիշտ կլինի, ձեր մոտ թե մոր մոտ։ Ռոզանա, ըստ ձեզ արդյոք պետք է տատին և պապին, հա, այս դեպքում պայքար են թոռների համար և որքանով են ռեալ շանսերը։ Շատ լավ, ես պարոն Սերոբյանը ներկայացրեց օրենքի տեսանկյունը, հա, ինչ է թելադրում օրենքը մեզ այս պարագայում, բայց հարգելի վաճակակ, ուզենամ ձեզ հիշեցնել այն մասին, որ անկախ բոլոր բաներից, Անահիտը, ինչպես նշում եք, անբարոյական է, լավն է, վատն է, չնայած մենք տեսանք այսօր ինչպես պահեց իրեն, բայց օրենքի տեսանկյունից դեռևս այս կինը զրկված չէ ցնողական իրավունքներից, և ձեր երեխաների նկատմամբ խնամակալության այդպես մտորումները, որ ունեք, սխալ են այս պահին, թե հետագայում ինչ կորոշի դատանը և խնամակալության հանձնաժողովը, երբ որ կդիմեք, այդա հարց է, բայց այս պահին ես խորհրդի կարգով կուզենամ ձեզ հուշել, որ փորձեք չխառնվել մոր և երեխաների այդ հարաբերություններին, այսինքն չփորձեք դուք ձեզ քաշել, մայրը իրեն քաշի և մեջտեղում միևնույնը երեխաներն են տուժվելու, մի փորձեք դա անել, անկախ նրանից, թե ինչպիսին է մայրը, դուք փորձեք, երբ որ ձեր տղան դուրս կգա, թող ձեր տղան որոշի, վերցնի արդյոք մորից, թե ոչ, դուք ես դեպքում երրորդ անձեք և որևէ իրավունքներ չունեք ձեր այդ երեխաների նկատմամբ։ Ցավոք սրտի, մի քանի հաղորդում է, որ ես բավական շատ նյարդայնանում եմ և անհանգստանում եմ
այն պատճառով, որ այս վերջին հաղորդումներին մասնակցելուց, այն պատճառով, որ մեր հայ ընտանիքներում այսպիսի բաներ են կատարվում, ոչ սազական հայ ընտանիքին, որովհետև Պաստոր, դուք էլ կարիք ունեք երեթե հոգեբանի մոտ գնալու արդեն։ Կարծես թե օտար մարդիկ են։ Ճիշտ ասած երևի ես էլ ինչ որտեղ կարողանում եմ իմ նյարդային համակարգը ինքս հանգստացնեմ, պատո տրենինգով եմ ես հիմա զբաղվում, որ հանկարծ չպորտքամ, որովհետև այսպիսի ընտանիք, այսպիսի հարցներ եւ ձեր մասին էլ է խոսքը։ Հասկանում եմ ձեր ընդհանուր վիճակը, հասկանում եմ երկրորդ հարցի, թե առաջի հարցի, չգիտեմ, հասկանում եմ ձեր վիճակը, ձեր պորտքումը, բայց ձեզ էլ, պարոն Սերոբյանը ասեց, բոլորն էլ ասեցին, դուք մի քիչ լուրջ պահեք ձեզ, մի քիչ հարսավարի պահեք, մի քիչ աղջկավարի պահեք, հայ աղջկան և ընդհանրապես հայ ընտանիքին սազական չի այսպիսի հարցեր քննարկել լինել այսքան մարդու մեջ ամուտը։ Պարոն Վաճագան, այս հարցերով այդքան որ ջղայնանակ կարող է ինֆարկտի հասնեք, զգուշ մնացեք, շատ զգուշ մնացեք։ Իսկ ինչ խոսքը վերաբերվում է Անահիտին և իր մայրիկին, ես ճիշտ ասած ես չեմ ուզում խորհուրդներ տալ, ես ինքս խոսում եմ, իմ միտքն եմ ուզում շարունակել ասել, որ դու կարևոր ներս մի գցեք, պարոն Սերոբյան։ Չէ, աշխատում եմ ներս չգցեմ։ Անահիտը կարծես այսպիսի դիրք ընդունեց, որ ամենալավ պաշտպանությունը դա հարցակումն է։ Հարցակումը չի, ինչ ասենք ընդունեմ բացի երեխաներից։ Երեխաների անունը եթե յանք չտային, հաստատ ամեն ինչ լավ հանգիստ կլիներ ու լավ կլիներ։ Բայց իմ երեխաներիմ համար ամենակարևորն է։ Երեխաների արդեն նյարդային համակարգը, հոգեկան համակարգը, ես չեմ խոսել այդ երեխաների հետ, չեմ ճանաչում, չգիտեմ, բայց իմ կարծիքով այսքան բանը նրանք տեսնելով չի կարող պատահել, որ նրանց նյարդային համակարգը, հոգեկան համակարգը հավասարակշռված վիճակում լինի։ Հնարավոր չի դա։ Ու դուք մենակ կխոսեք նրանց հետ ու նրանց դաստիարակությունը դուք կզգաք։ Ես իհարկե եթե գնացել եմ, ես երեխուն հանգիստ առանձին սենյակում չեմ թողել։ Ինչի՞ համար, որովհետև մի անգամ նունեի աղտղուն բռնել ենք աղջկա հետ, բժիշ խաղալու, երկուսը երեխաների չտրել էին, բժիշ էին խաղում։ Այ դրանից ես ես վախեցել եմ անգամ աղջիկ, երեխեքն էս բաներ գիտեն, որ ես վախեցել եմ առանձին թողեմ իմ երեխուն իր հետ մնա։ Այդ 5-6 տարեկան երեխեքը, որ իրար հետ բժիշկ են խաղում, երևի բոլորն էլ խաղացել են, երևի, բայց դա չի նշանակում, որ անկողնում բերեն այդ երեխեքին անմեղ, ես չեմ պարզած, անմեղ խաղեր են։ Ես իանացնում եմ, որ դեցեք, դեցեք, մի վարկեն հանգստացեք, ասում եք բոլորը խաղացել են, չեն խաղացել, հիմա կիմանանք, Յուրա ջան, երիտասարդ ժամանակ, երբ որ 6 տարեկան էիր, մի քիչ գուցե ավելի մեծ, բժիշկ խաղում էիր հարևանի աղջիկների հետ, տկլոր վիճակում։ Նրանք 5 տարեկան են խաղում են, դու 30 տարեկան ես խաղում։ Դապիցեք, հանգստացեք էլի։ Ողքի մածով Արտուրին խոս տվեցին, որ քեզ բռնել ենք տալու, մեկին բերեցին ճուժոյ։ Բերեցին ու նրանք հական իրար բռնվեցին, ինքը մաքուր մնաց կողքում։ Տուժեցին այն տղան ու իմ տղան։ Շատ լավ։ Հրաժար, մի քիչ լիցքա թափեք։ Հրաժը լավ նոտա մտցրեց պոզիտիվի, մենք սկսեցինք ծիծաղել, ակակշիկ դա վշո ապետ։ Ահա, ուրեմն, գիտես, ես քեզ ասեմ, որ մեծ չէ երբեք Արևանի աղջիկների հետ բժիշկ խաղալը։ Մեծ տարիքում ավելի ճիշտ է ինձ թվում, եւ ավելի հաճելի է բժիշկ խաղալ, նաեւ լոտո խաղալ, դոմինո եւ տարբեր բաներ։ Բանն այն է, որ ես ուզում եմ ավելի լուրջ հիմա ասել մի բան, որ իրականում ինչ որ մի բան փչացել է մեր հասարակության մեջ։ Ես նայում եմ սենց կողքից, կողքի հայացքից ու մտածում եմ, Աստված չանի ուղակի, ականջ եմ քաշում սպիտակ, ինչ-որ լրիվ սույևերնի ինչ-որ բաները արեցի, որովհետև իրականում Աստված չանի, սենց առանց անջատման կնոպկայի հարս, սենց չի կարելի, այսենց չի կարելի։ Առաջնահերթ ես իհարկե մեղքում եմ երեխաներին ձեր, քանի որ ցավոք սրտի ես չեմ պատկերացում պայծառ ապագայ այդ երեխաների հետ այս ընտանիքում,
Այս ընտանիքը ես ասում եմ եւ ձեզ եւ ձեզ, քանի որ այնտեղ հայրը, այստեղ մայրն է։ Իսկ երեխան եթե տենց ընտանիքում է մեծանում, դա չեմ հասկանում ոնց կարա լինի։ Իսկ երկրորդական իհարկե երեխաների մեղքը ձեր եւ ձեր վրա է, քանի որ եթե ինքը եղել է 16 տարեկան, եթե չեմ սխալվում ամուսնանալուց, տղան եղել է 10 տարի տարբերություն 26 տարեկանում, սիրահարված է եղել, չի պատկերացրել սենց մի կյանք։ Դուք իրար ճանաչելով, իրար արդեն ճանաչելով, այս ես մարդուն արդեն ճանաչում եմ, ես ինչ-որ մի ձևով ձեզ եմ ճանաչում, դուք պետք է հասկանայիք, կամ դուք եք փչացնում ձեր երեխայի կյանքը, կամ դուք պետք է հասկանայիք, որ փչացնում եք ձեր աղջիկա կյանքը, բայց այդ երկու փոքր երեխան, որը մեծանում է, իրանց կյանքը մի փչացրեք, մի կոնֆլիկտացրեք, մաքրեք այդ ամեն ինչը ձեր մեջից, եւ եթե ինքը լոտոյ է խաղում, դո թող լոտո խաղա, բայց երեխեքի մասին մտածեք, բերեք ուրեմն լոտո էս խաղում, բեր իրանց մոտ երեխեքին թող, նոր գնա լոտո խաղա, բայց երեխեքին մի փչացրեք։ Դուք դժող երեխաների մայր եք ու հոգեբանական բոլոր ասպեկտներին նայելով մենք պետքա որ ձեզ կարեկցեինք, բայց կարծեմ հանդիսատեսի ատելության հոսանքը դուք զգացիք եւ նույնը հաստատ հերոստատիտողի մոտ կլինի, այսինքն մենք որևէ կերպ ձեզ չենք կարեկցում, որովհետեւ դուք նորից եմ կրկնում հայ լրփի դասական օրինակ եք ու որևէ կերպ ձեզ հասկանալ, չգիտեմ, արդարացնել հնարավոր չի, որովհետեւ պորնոկությամբ չեն զբաղվում սոցիալական խնդիրների պատճառով կամ սոցիալական խնդիրների հետևանքով, այնպես որ ուղղակի մտածեք այդ երեխաների մասին։ Անկում ցույց չեմ տա, որ ես պորնիկություն անեմ իմ երեխան այդ պորնիկության հաց ուտի։ Այտենց բան չկա ու չէ լինի։ Ես կաշխատեմ, ես իմ քրտնիկով կուտեմ, բայց ես իմ երեխուն, քանի որ նա անչափած է, ես կպայեմ, ես չեմ թողի նա անգնի դռնեդուր, սպայդեսների դռներից թակի բանը, սա բիբար ծախի։ Ես դա չեմ հանդուրժում։ Ես որքան եմ ճիշտ որքանով ցան, իմ ճիշտը դա է։ Ես քանի ես եմ մայրը բերել եմ, ես պետք է իմ երեխուն ես պահեմ։ Եթե եթե վիճակի չլնեմ, այդ ժամանակ թողենք ինձ։ Ես եթե համոզված լինեմ, կարողանում եմ լենքից։ Ձեր ամուսնու տակ պարկելուց առաջ որևէ բան վերջակետ որպես չի կարող ծառայել։ Ես առաջին անգամ կիսաբաց լուսամուտներից ներս հրաժարվում եմ այս թեմայի վերաբերյալ մեկնաբանություն եւ եզրահանգում անելու։ Ներեգություն, ես հրաժարվում եմ ձեզ ձեր համար մեկնաբանություն եւ վերջաբան ասելու այսօր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարգելի հերոստատիտող ձեզ արձագանքների եւ իհարկե կարեկցանքի համար։ Եթե դուք ունեք ցանկություն միանալու մեզ, դառնալու մեր հերոսներ, ապա զանգ արեք 093 կամ 096 49 33 17 կամ 060 50 33 17։ Հայտարարություն։ Միակ բառով, որ ես կարող եմ բնորոշել սա։ Առողջ ու երջանիկ ապրեք, մենք կհանդիպենք, ցտեսություն։